Անցյալ տարվա ընթացքում Հայաստան ներկրված մեքենաներն ամենաշատն էին վերջին 10 տարում, միայն 2018-ին Հայաստան է եկել մոտ 70 000 տրանսպորտային միջոց, իսկ 10 տարի առաջ տարեկան ներկրվում էր մոտ 10 000 մեքենա։ Վարորդներն ու նրանց իրավունքները պաշտպանող հասարակական կազմակերպությունները նկատեցին, վերջին շրջանում ՃՏՊ-ների ավելացումը նաև սրանով է պայմանավորված։ ՃՏՊ-ների քանակի ավելացում ընդհանուր միջև նույնիսկ ԱՊԱ բյուրոյի ասպետացած արդյունքներով արդեն իսկ իրենց վնասաբերության, այսինքն հատությունների մակարդակը 2017 թվականի հունվարի ներերություն նոյեմբերի 30-ի դրությամբ, երբ եղել է 63%, 2018-ին արդեն իսկ եղել է 76% վնասաբերությունը։ Վարորդի ընկեր հասարակական կազմակերպության համահիմնադիր Սերգեյ Ղահրամանյանը հիշեցնում է, նախորդ տարվա վերջին միայն մեկ օրում Երևանում եղավ 110 ճանապարհատրանսպորտային պատահար, հետազոտություն, թե ի վերջո երևանյան ճանապարհային համակարգը քանի ավտոմեքենայի համար է նախատեսված, չկա։ Միայն հայտնի է, որ 550 000 մեքենաներից մոտ 400 000-ը հենց Երևանում է երթևեկում։ Պատահարների ավելացման պատճառներից մեկը վարորդական կազմակերպությունը համարում է նաև ոստիկանության մեղմ վերաբերմունքն ու ներված ուղանկները։ Խախտում անողները իրենց ավելի վստահ են զգում, քանի որ ամեն մեկը իրեն հարկի համարում, որ ցանկացած դեպքում ինչ էլ անի, արդարացում գտնի, որ մենք հեղափոխություն ենք արել սրա համար, որ ինձ ստուգանեք, դա իմիջիալոց ամենա շատ տարածված արտահայտությունը, որ ասում են ճանապարհային ոստիկանության տեսուչին։ Վարորդներ 74%-ն անում է մոտ 5 խախտում, 20%-ը միջինում 10 խախտում, 5%-ը 10-ից 50, և վարորդների 1%-ն անում է 100-ից ավելի խախտում, այսինքն գրեթե անընդհատ։ Ըստ Սերգեյ Ղահրամանյանի, հենց այդ վարորդներն են, որ գիտեն, մի օր նորից կներվեն։ Լուծումներից մեկն ու ամենաարդյունավետն այս պահին կարգապահ վարորդները համարում են տուգանքների ու խախտումների բալային համակարգը։ Մանուիլ Իլիցյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։